Բարև բոլորին, այսօր իմ հերթական բացօթյա մարզանկի օրերից մեկն է, եւ ես այսօր մենակ չեմ մարզվելու։ Ինձ հետ է մեդիա բլոգը։ Դե ի՞նչ, գնացինք։ Վերջին անգամ ամենաշատ կշիռս եղել է 60 կիլոն։ Այդ ժամանակ 16 տարեկան էի, որից հետո երևի թե 18 տարեկանից սկսեցի զբաղվել ասելով՝ ուղղակի թեթև սննդակարգ պահել քաշ գցելու համար, բայց իրական առողջ սննդով եւ առողջ ապրելակերպով սկսել եմ զբաղվել մոտ 7 տարի առաջվանից սկսած։ Սկզբում ուղակի քիչ էի ուտում, սովորաբարից քիչ, հետո սկսեցի ուղակի քչացնել քաղցրավենիքը, քաղցր կալորիաները, հետո մանրից հասկացա, որ պետք է նաև ակտիվ ապրելակերպով ապրել, այսինքն շատ շարժման մեջ լինել։ Այդ ժամանակ դեռ չկար այդ զարգացված ոնց են ասում, սպորտ կլուբներ, մարզաձևեր, մարզասրահներ չկար, ու ես հաջողվում էի տարբեր ոճի բարերի։ Սկսած չեմ լատինո կլիներ, հայկական կլիներ, խառը ինչ պատահեր զբաղվում էի, այտենց մանր սկսեցի քաշս նվազեցնել, իսկ հիմա արդեն կլինի 3-ից 4 տարի, որ կարող եմ ասել անձնապես պրոֆեսիոնալ զբաղվում եմ սպորտով ու շատ հետևողական եմ իմ կառուցվածքին, իմ քաշին ու ինչու ոչ նաև սննդակարգին։ 60 կիլո շատ չի, ասում են պետքա քաշը համապատասխան լինի քո հասակին, բայց քանի որ ես նկարահանվում եմ, իսկ չգիտեմ նկարահանվող մարդկանց հայտնի է դա, որ օբյեկտիվը ավելի է խոշորացնում քեզ։ Միշտ ասում են, չէ՞, վայ էկրանից այն կողմ այնքան փոքր եք, այնքան նիհար եք, այնքան նուրբ եք, դրի ուրիշ մարդ եք։ Այս նույնն է, որովհետև օբյեկտիվը մեր քաշից ավելի է մեզ մեծ ցույց տալիս, կամ չգիտեմ, մենք ավելի մեծ ենք երևում եւ արտաքին տեսքով եւ նաեւ մեր քաշային առումով։ Հիմա ես, քանի որ իծնե կլոր դեմք եմ, թուշիկներով մարդ եմ, մի փոքր 2 կիլո, 3 կիլոն ավելի է ինձ ցույց տալիս, ավելի գեր եմ երևում, քան սովորաբար ես կամ։ Սիրելի աղջիկներ, եթե ուզում եք նիհարել, բայց չգիտեք ինչպես ու ինչի սկսեք, ես մի քանի վարժություններով կփորձեմ ձեզ օգնել։ Իդեպ, մարզվել չի նշանակում միայն նիհարել, նշանակում է ստարտ տալ լավ օրվա սկզբին։ Գնացինք։ Հիմնականում դրսում մարզվում եմ գարնան վերջից սկսած, այսինքն մայիսից մինչև սեպտեմբերի վերջ, երբ որ եղանակները լավ արինում, որովհետև ես իմ տեսակով ահավոր մրսկան աղջիկ եմ, քամ իմ փչումը ես մրսում եմ ու հնարավոր է 10 րոպեց հիվանդ լինեմ, իմունիտետ ընդհանրապես չի պահում։ Երևի շաբաթվա մեջ 2 անգամ դուրս եմ գալիս այգի մարզվելու, նույնիսկ ասեմ, երբ որ ես գնում եմ ծովափ հանգստանալու, ես ծովի ափին մեկ է տեսել իամ պրեսա անում, լուրջ եմ ասում, հա, նույնիսկ այդպես վիդեոներ, կադրեր ունեմ, երբեմն նաև տեղադրել եմ իմ Instagram-յան story-ներ էջում։ Ես կապ չունի որտեղ կլինեմ, որ երկրում կլինեմ, ինչ սիտուացիայում, ինչ իրավիճակում կլինեմ, եթե ես ինձ հարմար եմ գտնում, պատրաստ եմ գտնում, պետքա դա անեմ, ես դա անում եմ։ Չեմ ամաչում, ոչ վախենում եմ, ոչ խուսափում եմ, որովհետև ես մոտիվացնում եմ այլ մարդկանց, ովքեր ուզում են իդեալական կառուցվածք ունենալ, որովհետև ինձ շատ-շատերն են գրում, Լիա ջան, ինչպես եք նիհարել, ինչպես եք մարզվում, որոնք են հիմնական ձեր վարժությունները, որոնք որ դուք անում եք, ինչ սննդակարգով եք սնվում, ինչ խորհուրդ կտաք մեզ։ Ես շատ ուրախ եմ, որ ես իմ տեսակով կարողացել եմ որոշ մարդկանց համար մոտիվ հանդիսանալ, մոտիվացիա անել, որ այն մարդիկ, ովքեր գտնում են ու վստահ են, որ իրենց կառուցվածքի իդեալական չէ, իրենք դրանից ավելի լավ կառուցված կարող են ունենալ ու ավելի գեղեցիկ նայվել, նրանք ուզում են դրան հասնել։ Դրա համար պետք է պարզապես ցանկություն, մի փոքր կամքի ուժ եւ ժամանակ, որը որ կարող են կտրեն հեռախոսներից ու հեռուստացույցներից։
Հա, մարզիչով եմ պարապում, ճիշտ այս արդեն դիրապետում եմ բոլոր այդ վարժություններին ու նույնիսկ քանակին ինչքան պետք անեմ, բայց միևնույն է, մարզիչի դերը շատ կարևոր է մարզասրահում ու ես միշտ զարմացել եմ ինչպես են մարդիկ անհատապես պարապում, անտեսելով նրանց կարևորությունը, որովհետև ինչև է, ինչքան էլ մենք գիտենք ու դիրապետում ենք, նրանց խորհուրդը ու ճիշտ ուղղորդումը շատ կարևոր է առողջության ու նաև կառուցվածքի համար։ Ես ուզել եմ նիհարել ու հետ արել եմ հենց այդ նույն պահին, այդ միտքը եկել է նկարհանման ժամանակ, երբ որ ես համ նկարհանվում էի, համ զուգահեռ նայում էի կադրերս, ես զգացի, որ ես այնպես չեմ նայվում, ինչպես կցանկանայի ինձ տեսնել։ Ու հենց այդ վայրկյանից, երբ որ եկավ մեր պերերիվի ժամը, ես չկերա այն, ինչ մեզ տվեցի։ Ես գնացի խանութ, գնացի բանջարեղեն ու միրգ ու սկսեցի այդ վայրկյանից հենց անել։ Ես վստահ եմ, որ յուրաքանչյուր աղջիկ պետք է բավարարված զգա, թե ինչպիսին է նա։ Կլինի իր ոճը հագուստի, կլինի իր արտաքին կառուցվածքը, դեմքի խնամքը, կրթվածության աստիճանը, թե կլինի սիրված լինելու աստիճանը, յուրաքանչյուր կին աղջիկ արժանի է բավարարված լինելու։ Եթե դու ուզում ես, որ դու լինես բավարարված, լինես ցանկալի գրավիչ ու լինես ուրիշների համար օրինակ ու մոտիվացիա, հենց այս վարկյանից վեր կաց և մարզվիր, և ինքդ քո համար, քո ձեռքով պատրաստիր քո ամենագունավոր, ամենագեղեցիկ ու ամենահամով դիետիկ ուտելիքը։ Եթե որ ես զգում եմ, որ ես քաշեմ հավաքել, ուզում եմ նիհարեմ, բայց ախորժակից չեմ կարողանում կառավարեմ, հեռախոսի էկրանին շատ նիհար աղջիկ նկար եմ դնում, ամեն անգամ սենց բացում նայում եմ, հիշում եմ ինչ նիհար ու գեղեցիկ է ու այդ ջինսի շալվարը իր վրա ինչ լավ է նստում ու իմ ախորժակը փակվում է հացուտելու, որովհետև ես պատկերացնում եմ, որ այդ հագուստը հագնեմ, իմ վրա այնպես չի լինելու, ինչպես որ ես պատկերացնում եմ։ Ես ինձ իդեալական եմ զգում 53 կիլոյում, ինչու իդեալական, որովհետև 53 կիլոյի դեպքում ես էկրանի վրա տեսնելով ինձ համարում եմ իդեալական կառուցվածք ունեցող մարդ։ Եթե չեմ գտնվում կոնկրետ դիետային շրջանի մեջ, դիետա չեմ պահում, այլ ուղղակի ես ծնվում եմ այնպես, որ չչաղանամ, այդ դեպքում ես օրվա մեջ մի անգամ ինձ թույլ եմ տալիս, ուտեմ այն ինչ ուզում եմ, դա կլինի թե դա կուտես, կլինի քաղցրավենի, կապ չունի ինչ կլինի, ես մի անգամ ուտում եմ այն ինչ ուզում եմ։ Դա լինում է հիմնականում 3-4 ընկած հատվածում, այն ակտիվ շրջանը, որ ես ուտեմ միևնույն է, քայլելու եմ, աշխատելու եմ, շարժվելու եմ ու միջև երեկո ժամանակ ունեմ մարսելու ու դա ին վրա չի երևում։ Իսկ այ երեկոյան ժամերին, երբ որ ինչ-որ տեղ են հրավիրում, լինում եմ սրճարանում կամ պատրաստում եմ ինչ-որ բան ուտեմ, որովհետև ահա որ սոված եմ, այդ ժամանակ հա ընտրության առջև եմ կանգնում, փորձում եմ այդպիսի բան ուտեմ, որ քիչ կալորիաներ պարունակի ու մինիմալ հավանականություն, որ ես կչաղանամ դրանից։ Ես ինքս պատրաստել շատ եմ սիրում, հիմնականում ինչքան որ ազատ ժամանակ եմ ունենում, փորձում եմ անցկացնել այդ ազատ ժամանակը անցկացնել խոհանոցում, որովհետև տատիկից եկած սովորույթ կա, որ մենք սիրում ենք համեղ, օրիգինալ այդպես ուտեսներ պատրաստենք ու ամբողջ ընտանիքով միշտ վայելում ենք այդ համով ուտելիքները։ Ես էլ եմ ինքս սիրում պատրաստել, հիմնականում շատ եմ սիրում պանրային ուտեսներ պատրաստել, ինչի մեջ որ կարող եմ պանիր օգտագործել ու շատ եմ սիրում նաև կծու խոհանոց, չգիտեմ, նույնիսկ եթե կծու չեմ պատրաստում, փորձում եմ այդ ինչ-որ կծու բան ուտեմ, ասեմ դրա վատ կողմերը, որ ախորժակ է բացում ու ես սովորաբարից շատ եմ ուտում, եթե ես օգտագործում եմ կծու որևիցե, չգիտեմ, կլինի դա բանջարեղեն կամ ուտես, երբ որ ես եմ պատրաստում, այդ ժամանակ էլ ավելի շատ եմ ուտում, քան երբ որ ես ուտում եմ սրճարանում կամ մեկ այլ ուրիշի պատրաստածը։ Դրա համար այս վերջերս ես շատ քիչ եմ պատրաստում, ամսվա մեջ մեկ կամ երկու անգամ, որ գոնե այս հենց պահեմ ինձ, ասեմ ստոպ, հերիքը, չեմ կարում հրաժարվեմ կծու ուտեսներն, ինչպես նշեցի, ու մեկ էլ, որ ուտեստը, եթե ինքը լինում է շոկոլադնի, ոնց է, որ հալա շոկոլադնի ինչ-որ բաներ է, չէ՞ լինում, կամ որ լինում է շոկոլադնի տորտ, խմորեղ, հենց ինքը շոկոլադնի խմորով ու կրեմով։ Ես խոսում եմ, ախորժակը զբացվում է, ես համ նկարագրում եմ շոկոլադնի տորտը, համ աչքիս դեմը ես տեսնում եմ այդ տորտի շերտերը, ներսի շոկոլադնի կրեմը։ Բայց միակ բանը, որը որ կարամ անդադար ուտեմ, որը եւ սիրում եմ ու չի չաղացնում, խնձոր, չի չաղացնում, անսահմանափակ ուտում եմ,
Նարինջ, էլի անսահմանափակ ուտում եմ, մյուսլիներ կան, այդ առավոտյան որ ուտում ես, իրա մեջ նաև չորացրած մրգեր կան։ Ես իրանց չեմ ուտում կաթով, ես տաքացրած ջրով ու առանց շաքար, առանց կարակ, պրոստ ուտում եմ ու իրա մեջ նաև ավելացնում եմ չեռնասլիվա, այս սև սալորաչիրը կտրտում եմ, լցնում եմ, բաղում եմ, հապում եմ ու սև դարը սրճով, երկակի դարը սրճով վայելում եմ։ Չէ, ես կշրկ չեմ օգտագործում, կշրվել կարող է ամիսը մեկ անգամ, կամ նույնիսկ երկու ամիսը մեկ անգամ, չեմ սիրում կշրվել, որովհետև քաշով չի, որ ես ինձ լավ եմ զգում կամ իդեալական եմ համարում, ես ինձ նայում եմ հայլու մեջ ու ես ինձ զգում եմ իմ հագուստի մեջ, թե հագուստը ինչպես է ընկրկում իմ արմինը, ես կոմֆորտ եմ զգում, հագուստներ կա, չէ՞, որ դու հագնում ես իրանք առան ճիշտ նստեն քո վրա, քիփ նստեն, բայց դա այն ստիլը չի, որ պետք է քիփ նստի, ինքը ավելի լավ է մի քիչ լայն նստի, այսինքն դու մի քիչ նիհարին ես, ոչ թե ինքը մեծ լինի, այսինքն ըստ հագուստի ոճից, թե ինքը ինչպես եմ ես իրան կրում ու ինչպես եմ նայվում հայլու մեջ։ Ես նիհարության ու դիետայի մոլուցքով տարված աղջիկ չեմ, ոչ էլ գրամների հիվանդությամբ տարապող աղջիկ եմ, ոնց ասեմ, ես չեմ երազում ու չեմ պայքարում լինեմ նիհար, ես ուղղակի ուզում եմ լինել գեղեցիկ կառուցվածքով մարդ, որովհետև եթե ես հայտնվում եմ էկրաններին ու հաճախակի նկարահանվում եմ ֆոտոշութերի մեջ, ներկայացնում եմ հագուստ, որևիցե այլ աքսեսուար բրենդ ու կերտում եմ սերիալներում, սիտքոմներում դերասան մուտեր, ես ինձ պարտավորված եմ զգում լինել ճիշտ ու աչքին գեղեցիկ կառուցվածքով ու նաև ինձ շատ հաճելի է, որ ես ինքս ինձ տեսնում եմ, որ ես ոչ ավել, ոչ պակաս կառուցվածքի դեր աղջիկ եմ։